Կրկի եթե մենք ու ասացի, որ հաջորդ գյուղը Աղբերքն է լինելու, բարիօր ձեզ, կորել ենք մեզ ճանապարհը կհուշեք, ինչն է Տոշնի, որ եկել եք, Աղբերք են գնում, ճիշտ են գնում, ճիշտ ասած գիտեի, որ ուր են գնում, այո, հաջորդ գյուղը Աղբերքն է, ճանապարհը, որ տանում է դեպի Ճամբարակ, թեքվում ես աջ ու մտնում Սարերը, բարև ձեզ, ձեզ տեսանք, դրա համար կանգառանք. Լիքը կովեր, լիքը հրաշք տեսարաններ ու ձերն է, հա՞։ Այնտեղ էլ, այնտեղ էլ կա, այնտեղ էլ կա։ Երևում է, որ այս կողմի ժողովուրդը հենց անասնապահությամբ էլ զբաղվում է, չէ՞։ Ձերն են, թե դուք։ Չէ, այդ Իրանն է, այն մերն է, այն մերն է։ Դուք քանի՞ս ունեք։ Հա, այդ ֆերմայինն է, ինքը գյուղումն է։ Ահա, լավ, հասկանալի, ձեր անունը։ Աշոտ։ Աշոտ, քանի կով ունես դու։ Ես սեփական։ Հա։ Քիչ է, մի 5-ա։ Քիչ է, մի 5-ա։ Ուրիշներ ասում են, գիտես 5 կով ունեմ։ Չէ, մերքում շատ ունեմ։ Հա։ Հիմա այստեղ քանի կով կլինի այս տարածքում։ 300։ Դու նախապանն ես Աշոտ գյուղի։ Հա։ Այս ամբողջ գյուղի կովերն են նախին, է։ Չէ, ես քիչ ալ։ Ինքը բաղում է։ Շատ։ Է, թողա։ Աշոտ, շատ գյուղերում ասում են նախրապանել չեն գտնում, մարդիկ չեն ուզում աշխատել։ Դժվար է էլի։ Այ այդ դժվարությունը կասես որն է, ի՞նչն է դժվար։ Չեն բախում էլի, չեն աշխատում։ Ես մի կով ունեմ, ուզում եմ տամ Աշոտը պահի, այսինքն տային դաշտ, ամիսը ինչքան պիտի վճարեմ։ 1500։ Մի կովը 1500 դրամ, այդքան է ժամ։ Աշոտ, ամսական ինչքան ես վաստակում, եթե գաղտնիք չէ։ Աշխատող մարդում մենք ողջունում ենք, ոգերում ենք, ամսական քո եկամուտը ինչքան է, կներես, որ մտնում եմ գրպանդ։ Մի 200,000 էլի։ 200,000 դրամ։ Հետո էլ ասում են, թե գյուղերում աշխատանք չկա, բայց էլ եմ ասում, բոլոր մարզերում, գրեթե բոլոր գյուղերում հովի, նախրապանի կարիք կա ու մարդիկ չեն գտնում, բայց կարելի է մի լավ ձի ունենալ, մի երկու լավ շուն ունենալ ու… Ձի մարդ կա, հետո պատի տակը նստում հաշչունուտի, բայց չի աշխատում։ Հետո ասում են, բան, երկիրը երկիր չի, աշխատանք չկա։ Աշխատանք կա, աշխատողը։ Բարձրացանք, հասանք գյուղ, միանգամից տեսանք Գևորգ Չաուշի այս կիսանդրին, 90-ական թվականներին է դեռևս տեղադրվել։ Այո, մենք Աղբերք գյուղում ենք, հիմա կասեք ինչ է նշանակում, աղի ու բերքի հետ կապ չունի, աղբյուր բառն է հիմքում, այսինքն բազմաթիվ աղբյուրներ, աղբյուրք, Աղբերք։ Ճիշտ ասած, Աղբերքը, եթե շատ աղբյուրներ են, պիտի որ խմելու ջրի խնդիր չունենար, բանից պարզվում է, որ հենց խմելու ջրի խնդիր էլ կա։ Մի հայտնի աղբյուր կա, որ ժամանակին նույնիսկ թուրքերը աղբուլաղ էին ասում, նույն աղբյուր բառն է մեծ հաշվով, կգնանք կտեսնենք ու կհասկանանք, թե ինչումն է բանը, որ ջրի խնդիր կա։ Տեսնում եմ, որ գազաֆիկացված պիտի լինի գյուղը, բայց ասում են արդեն 2013 թվականից այս հիմնական գազատարը կառուցվել է, բայց բնակարաններում գազ չկա։ Ճանապարհը լավը չէր, անկեղծ եմ ասում, երբ թեքվում էինք դեպի Ճամբարակ գնացող այդ ճանապարհից դեպի աջ, մի փոքր լավ էր, հետո արդեն սկսեց քարքարոտ խճապատ ճանապարհը, գուցե ընթացքում հնարավոր լինի դա կարգավորել։ Հիմնականում պարզ է, որ զբաղվում են անաստապահությամբ, պարզ է, որ այս ժամին գյուղում շատ մարդ չենք տեսնի, որովհետև բոլորը դաշտերում են, խոտքաղի եռում շրջան է, գուցե գնանք տեսնենք, մարդկանց հանդիպենք, զրուցենք, հասկանանք, թե ինչու են ապրում Աղբերքում և ինչով է այս գյուղը աշխարհի ամենալավ գյուղը։ Ոտ-ոտ բարձացանք Պետրոսի ուղեկցությամբ, սա է էլ այդ այսպես ասած աղբյուրը, սառն աղբյուր կոչված։ Սառն աղբյուրը նշանակում, կյանքի աղբյուրը նշանակում, այս գյուղը թաղամասը այստեղից եմ օգտվում, բայց տներում, բակերում ջուր չկա, ժողովուրդը շատ դժվարություններ են քաշում, ձմեռն էլ, ամառն էլ, տասնամյակներով այստեղ ենք, այս հարցը չի լուծվում։
դուք որտեղից եք եկել։ Մենք Շամխորի Մարտունի գյուղից ենք, ես դպրոց։ Այս խանլարը ասացի կներեք, հա Շամխորի Մարտունի գյուղից փոքրիկ ուղում եմ, հա։ Ինչ որបាន այդ տեղը ենք, հեսա 30 տարի ալ դրանում։ Բայց լավ տեղ է, չէ՞, ծովագյուղից 2000 ինչքան, 250 մետր բարձրության վրա, 2000 հարից։ Ար, եթե ներքում 150 է, ստեղ հաստատ 2200։ 2200 ա, մենք 2200 մետր էլ ա բարձր։ Չէ, նկատի ունեի գյուղի ներքևի հատվածը 2150, ստեղ մի 2200 կլինի հաստատ։ Բալավես ջրի հարցը ի՞նչ են ասում, ի՞նչ է լինելու։ Կարծեմ ծրագրերն են եղել։ Ծրագրերի կիսատ ամնում խոստանում են, կիսը կես անում են, կեսը մնում ատեն, այդ ձևի այդ վիճակով մնում ա։ Այս գյուղը ես վստահորեն եմ ասում շատ երկար դարերի գուցե հազարամյակների պատմություն։ Այո, այո, այո։ Դա միայն ասենք մի պահ ասեցինք 18-րդ դարում, որ ես չեմ հավատում։ Հա։ Հաստատ ավելի հին է։ Չէ, այդ ժամանակ են եկել այն սրիկաները։ Ահա։ Բայց դրանից առաջ հազարամյակներով գյուղ է եղել, բայց ես ինքներս քանի խաչքար եմ գտել, ստեղ վերել ենք, դրել, տեղադրել ենք, այդ ձևի դասավանդում ենք։ Այդ ձեւ սովորեցրում ենք, որ մի պահ, մի պատմական կար ժամանակ 25-30 տարի թուրքերն եկել են հիմնվել, մինչև 88 թվին անցած տարի պատմությունը մաքրվեց, նորից հայացվեց, խմբագրվեց, հայացվեց։ Ձեր շնորհակալություն, պարոն Պետրոս, շնորհակալություն։ Գիտեք ինչու եմ ձեզ այստեղ ուզում հաջողություն անել, բարսանելիս էս բակը տեսա ուզում եմ մտնել, լավ մարդիկ են ապրում։ Ահա, մեր հարևանը, մեր ուսուցչուհիներից մեկն է։ Ահա, էլի ուսուցչուհի։ Բարև ձեզ, մարդուշկա։ Դա, բարև ձեզ, ուսուցչուհի, որ ասում են դուք եք։ Բարև ձեզ։ Ես նորոգումների մեջ եք։ Հա, նորոգման մեջ եմ։ Ձեր անունը Տիկին։ Զոյա։ Տիկին Զոյա։ Նոր պարոն Պետրոսի հետ է զրուցում, ասի մտնելու եմ ես տունը, ասաց, հա, դուք ինչի մասնագետ եք։ Դասվար եմ, մինչև 88-ից աշխատում եմ։ Գյուղում ունենք, քանի 370 բնակիչ ունենք, մի 50 երեխա կա։ Գիտեք, երեխաները կազմանդատ փոխվել է, որովհետև եկել են, հետո դուրս են եկել, երբ Արծվաշենը Շահումյանից եկան, մի անգամից հասավ 100-110, հետո արդեն մի մասը տեղափոխվեցինք Հելբաջեր, ատենց քիչ, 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 80-70, ներկադրությամբ 50։ 50 երեխակա, առաջի դասարանում քանիսն են։ Առաջի դասարանում ցավոք սրտի շատ քիչ են, այս տարի պետք է 3 առաջի դասարանցի ունենամ։ Երկրորդ դասարանում էլի մի 3-4 ատենց։ Քան շատ քիչ։ Հա, եթե 50-ը բաժանենք 12 ամյա է, չէ՞, դպրոցը։ Էս ինչ լավ շունիկ է։ Եղել են, հա։ Ձերն է թե այդպես թափառական եկել։ Ոստիլեկա կատենք տալիս, բախը որ մեծանա։ Դուք որտեղից եք եկել այս գյուղ։ Ես Ղարաբաղցի եմ, Մարտակերտի շրջանի Հաթերք գյուղից եկել ենք Բաքվից 88-ին։ Հա, Հաթերքից եք ծնունդով, բայց եկել եք Բաքվից։ Ամուսնացել եմ Բաքուն, լավ։ Իսկ ձեր երեխաները Հայաստանում են։ Հա, բացառությամբ ես եմ եկել։ Կեսրասը Ղազախստան գնացին, տալս դեկրս Ռուսաստան։ Չէ, ձեր երեխաները։ Իմ երեխաները ստեղ են, ստեղ են մեծացել, ստեղ են ամուսնացել, հա։ Գյուղում էլ ունեք երեխա։ Հա, այն Թորնիկս է։ Հա, Թորնիկ դեր։ Հա։ Աննի ինչ է։ Վահանա, արիստե։ Վահանա։ Նորեն։ Բարև Վահան։ Նորգեր։ Հա։ Ուր։ Մեծ Թորնիկս կլոր գերազանցիկա։ Հա։ Ընդհանրապես սովորող երեխան ամենդրը սովորում է։ 100%։ Այն շունը կորն է բան։ Հա, հələ կբերես տնանք։ Զարմացել եմ, որ այս ծայրամասային փոքր յուղից նման տաղանդավոր երեխի որտեղ է, որ լավ։ Մենք տաղանդավոր ազգ ենք, այս ի՞նչ լավ շունի։ Անունը ի՞նչ է։ Չունի անունը լը։ Է։ Նա դա մեծանում շունի կա։ Չալո կլնի։ Առաջին շունի կա, այս ուրիշն էլ եկավ։ Իսկ ինչ բացի ուսուցչությունից ինչ կերպ եք պահում ձեր տունը, տնտեսությունը։ Ամասումներ ենք պահում, մշակում ենք։ Ինչպես դուք եք ասում, աշխատող մարդը երբեք սովաշ չի մնա, ձեր խոսքն է, փակ Աստծո։ Փակ Աստծո, իմ հողամասից լոբի ել եմ փակում, կարուխել եմ փակում, նոր փակում էի, սմարուդին այա, մալեն այա։ Ոլոր էիք փակում։ Հա։ Կանաչ ոլոր։ Կանաչ ոլոր, կանաչ լոբի։ Հա։
Մալեն սմարուդինա, ասենք մորո հաղարջ, էլեմ հողամասություն։ Այդ բոլոր ագելին շատ հետաքրքրեց, Tak tak e, ez nor eik pagel ha. Ez nor em pagel ha. Bas sen şpti galxi vay denenk. Ha galxi vay den. Ha katanek nerkevi kdenuk. Tak e. Ez ons hek anum, yes ants iharke ban chem haskanum, chem el hishelu, bas herustaditove yerevi. Yerp jure yerum alatsnum em, kande vor nurpa inkh, mi 15 rope yerratsnum em, heto agem vatsnur plavkamich mech lasnum, hatel noris tsayum sarujrov. 20 rupi yaratsnum, ağacur em lasrum 20 rupi yaratsnum, mi poker essensiya chayi gtalov pakum em, ver chuz bez 100 tari el pahi gmna. Uzum ek 100 tari el pahi gmna, yete lav pakum. Chisht asats yes ban chhaskatsa vonts ek am, bas kanayk yerevi haskatsan, che? Kin herustaditornere. Ha, misht em pakum. Shnorakalutyun, lav martik vayelen, urakh aritnerov batsven, lav nakhachash chashu entrik darren. Shnorakalutyun. Ասենք շնորհավոր բարի օր Կարեն։ Շնորհակալություն։ Մենք Կարենի այս մեքենայի հետևից եկանք, իմացանք ով է Կարենը։ Տղայի է, չէ՞։ Հա, 3 հատ տղա ունեմ։ Էտա Խարաբայել է, տարել եմ սարքելու 14 օրա։ Հա, ինձ թվաց նոր է Կարեն։ Չէ, 14 օրա ուղակի որ տունը չեմ, դիրքերում եմ։ Տարել եմ սարքեմ, թողեն դե նոր բերել եմ այդ երեխեքը որ քշենեն։ Մեր այս գյուղերում, որոնց հետ այսօր մենք միասին ծանոթացանք, հաճախ կարելի է տեսնել համազգեստով, զինվորական համազգեստով մարդկանց, տղամարդկանց, ու գիտենք, որ մի մասը շատերը նաև պայմանագրային ծառայության են գնում։ Այո, այո, պայմանագրային ծառայող ենք, հետա մեր երկիրը, լավ երկիրը։ Բարի երկիր չի, ասում։ Մեր երկիրը ամենալավ երկիրն է, դրա մասին խոսք չկա։ Կարեն, արդեն քանի տարի է ծառայում ես։ 9 դեկտեմբերի 5-ին արդեն 9 տարի է, բայց բացի իմ զինվորական ծառայությունը Մարտակերտ Ղարաբաղում ծառայում։ Դու բայ լինում ես, Կարեն։ Ասում փարք չենք բողոքում։ Իհարկե շատ թվեր չենք հրապարակի, այո, շատ պայմանագրայիններ ունենք, շատ պինդ ամուր տղաներ ունենք, հայաստանյան չափանիշներով բավականին նորմալ աշխատավարձ ստանում են, գոնե ես այդպես եմ կարծում, ու առաջին հերթին ոչ միայն հայրենիք են պահում, նաև ընտանիք են պահում, կամ էլ հակառակը, սկզբում ընտանիք են պահում, հետո հայրենիք։ Չէ, հայրենիքը միանշանակ առաջի հերթին է, առաջի տեղում է հայրենիքը, որովհետև մենք մի անգամ արդեն փախել ենք, այլ փախնելու տեղ չունենք, դրա համար ասենք հայրենասիրությունը մեր, ասենք, ժամկետային պայմանագրային տվեքի մեջ, ասենք մի քիչ ավելի ուշ է, դեմից կարող ամտածեմ, որ ասենք աշխատավարձի համար են մտնում գոյատավելու կամ տուն պահելու համար, բայց ասենք մի ամիս կարող երկու ամիս ծառայեն, ժոգեն որ ասենք նորը զգան, որ ասենք մեր հողը իշխող ծրա ու մեր հողը իշխան լավ է։ Մեր ողջունները մեր բոլոր զինվոր տղերքին։ Նրանք ովքեր ծառայում են 18-20 տարեկան տղաները։ Ուժ ու զորություն բերեն տղերքին, ովքեր արդեն 30 եւ ավելի տարիքի են, բայց շարունակում են հայրենիքի պաշտպանության հայրուորդի հանդիպեցին սուրբ գործը։ Իսկապես պարտականություն է, որը կատարում է տղամարդը, հայ տղամարդը սիրով։ Այո, հայ տղամարդը կարող է նաև փախչել երկրից, գնալ օտար եզրերում ապրել, բանակում չծառայել, որոշ տեղերում իհարկե կենաց բարձրացնել հայրենիքի ու հայ զինվորի կենացը, դա էլ է տարբերակ, բայց իսկական տարբերակը հայրենիքում ապրել ու հայրենիք պահելն է։ Երկիր մեդիայի եթերում ձեզ ներկայացրեցինք մեր չքնաղ գյուղերից Եվս 6-ը։ Մենք Հայաստանի Հանրապետության Գեղարքունիքի մարզում էինք միասին, ուր ապրում են պինդ, ամուր ու հայրենասեր մարդիկ։ Ձեզ հետ կհանդիպենք հաջորդ կիրակի։